որպեսզի դուք ի վերջո որոշում կայացնեք, 3 ամիս է արդեն մնացել ընտրություններին։ Մենք այսօր մեր բոլոր ուսումնասիրություններով, այն ուսումնասիրություններով, որոնք ժամանակին կանխատեսել են տարբեր ընտրություններ գրեթե 100% ճշգրտությամբ։ Այդ թվին 21 թվականինը, Գյումրիինը, Էջմիածինը, նույնիսկ Գյումրիի ՀՅԱՎԿԱ-ն մասնակցությունն են կարողացել, աննախադեպ մասնակցություն կարողացել են ճիշտ կանխատեսել։ Մենք այսօր անցողիկ ենք, բայց նորից եմ ասում, խնդիրը հետևյալում է, կան նաև այլ հանգամանքներ, որ պարզ է, չէ, ես հրապարակավ դա չպիտի հիմա ասեմ։ Այդ հանգամանքների ճշգրտումից հետո մենք արդեն կորոշենք։ Վերջնաժամկետ ունեք ձեր համար արդեն ֆիքսած։ Այո։ Պարոն Սարգսյան, ես կարծում եմ մինչև միգուցե հաջորդ ամսվա վերջը կամ ապրիլի սկզբի օրերը։ Մենք համագումարում ենք, մենք խորհրդակցենք նաև մեր պատվիրակների հետ, մեր ակտիվի հետ։ Իսկ ձեր կանխատեսումները ինչ են ցույց տալիս։ Գյումրիի օրինակով հնարավոր է խորհրդարանում ընդդիմադիր ուժերը միավորվեն։ Այսօր ես չեմ կարող դա ասել։ Այսօր չեմ կարող ասել։ Պարոն Սարգսյան, իմ խոսքերի համար միշտ պատասխանատու եմ, դրա համար որևէ ժամկետներ զգուշավորությամբ եմ ասում։ Երբ որ կգա ժամանակ, երբ որ ես համոզված կլինեմ, անպայման կհայտարարեմ մինչև ընտրություններ։ Պարոն Սարգսյան,